պետության պաշտպանող մի մասն է։ Մեռնեմ բանակին, մեռնեմ զինվորների ճանչին։ Հալալ այնց։ Մեր հայրենիքի համար է, բայց ոնց։ Ընդհանրապես իմ տղեն մենց էլ կայացված էր, բայց դե ամեն դեպքում շատ բան է տալել։ Իհարկե, մեր երկրի համար այդ ծառայությունը պարտադիր է բոլորի համար։ Տղաների համար ծառայությունը շատ հարկավոր է։ Ես ցանկանում եմ, որ բոլոր տղաները ծառայեն եւ դառնան իսկական տղամարդիկ։ Բայց մենք ծառայությունը այդքան էլ կարեւոր չենք համարում, քանի որ այդ երկու տարվա ընթացքում կարելի է ավելի շատ բան հասցնել, քան բանակում։ Ամուսինս էլ է ծառայել, տղաս էլ է ծառայել։ Պետ լինի ես էլ կծառայեմ։ Իմ եղբայրը նույնպես ծառայում է այս պահին ու ինձ թվում է դա տղաների պարտքն է։ Իրենց երկրի տալ այն պարտքը, որ ժամանակին պահել են այս երկիրը, այս քաղաքը։ Արական սերը, որ ծնվա, պետք է իր հայրենիքի համար ծառայի, իր պարտքը հայրենիքի հանդեպ կատարի։ Կարևորում եմ, որ ծառայած պետք է լինի, բայց որ այդ ընթացքում շփվեմ, իմ կարծիքով այդքան հեշտ չէ, էլի դժվար է այդ ընթացքում։ Փոխակցի կա ծառայելուն կողմեմ, դեմեմ, որ չծառայեն, եթե ինչ-որ լուրջ պատճառ չկա։ Ես տղայել ունեմ, միջելոց ասեմ, ու մյուս տարի մենք ծառայության ենք, ես ուրախ եմ, որ ունեմ տղա, որը կծառայի հայոց բանակին։ Մի քիչ ուղղակի անհանգիստ։ Եթե խոսքը գնում է ավելի կայանալու, ավելի տղամարդ դառնալու, անպայման ծառայել են, ցավը տանը։ Իմ կարծիքով կարևոր է, էլի, որ պետքա ծառայի, տղայա պետքա ծառայի։ Պարտադիր, կարծում եմ, մեր հայրենիքին պարտքն է, որ պետքա կատարել, էլի։ Որ զինվորես, պետքա պաշտպանես քո հայրենիքը, դրա համար կարևոր է զինվոր լինելը։ Եթե մենք բանակ չունենանք, մենք արդեն ոչ անկախություն կունենանք, ոչ ինքնավարություն կունենանք, ոչ բան չենք ունենա։ Պատրաստական ենք, ու դա մեր պարտականությունն է, որ բոլորն են պետքա գիտակցեն, որ պետքա կատարեն իրենց պարտականությունը։ Կարևոր է այնքանով, որ մտածում եմ, որ եթե տղեն բանակ ծառայում է, որոշչապով տղամարդկային ինչ-որ հատկանիշներ են ձևավորվում։ Ինձ թվում է ծառայությունը էլի տենց շատ կարևոր է, որ իրենց հայոց բանակը պաշտպանեն։ Ինձ թվում է կարևոր է, որովհետև յուրաքանչյուր ոք պարտավոր է իր պարտքը տալ հայրենիքին։ Այո, պետք է, բա ոնց։ Ես 3 տարի հետո նույն բանակի որդի եմ ունենալու տալու, բա ոնց, պետք է ծառայի։ Մեր պարտքն է հայոց բանակին տալու, բա ոնց։ Ամենակարևորը հա, որ փոքրուց երեխուն դաստիարակես, որ մեծանա, պետք է ծառայի իր հայրենիքին։ Դե տղայա դառնում ավելի։ Ու կոփում ասովորում է միայնակ ապրելուն։ Լավ բանա բանակը, կարծում եմ, որ տղաները ծառային տղաների համար, իրենց հասունացման համար։ Ամենակարևորը դա, որ սովորում է արդեն իր խնդիրները մենակով լուծել։ Ծառայությունը տալիս է դժվարություններին հարմարվելու փորձ ու նաև հայրենիքը սիրելու կարողություն, այսինքն ավելի զարգացնում է մարդկանց մոտ հայրենիքը սիրելու այդ զգացմունքը։ Երևի նախ ինքնավստահություն։ 30 տարեկան եմ, ծառայել եմ, վարդենից զոդում։ Աղջիկներին հա, ես շատ եմ սիրում ու ցանկանայի ծառայի կոնկրետ ես։ Ես իմ տիկնոսին ես կարամ, ուղարկեմ բանակ, հետ կողմ, ոնդը չկա։ Արժի, պետք է տալ, կյանքի գնով լինի, պետք է։ Աղջիկներին մի քիչ չէի կարծի, որ կարա աղջիկը ծառայի, աղջկան հարիր չի, կարծում եմ։ Կանաց ծառայելու համար կողմ եմ դրան, որովհետև կանայք նույնպես կարելի է, որպեսի երկրում յուրաքանչյուր սեռի մարդ էլ ծառայած լինի եւ իմանա ընդհանուր այդ օրենքները եւ ինչերը պատրաստ լինի։ Դա ճիշտն ասած աղջիկների պարտադիր բառը այդքան էլ երևի ճիշտ չի, բայց կարծում նախընտրելի պետքա լինի, եթե իրենք նախընտրեն, ուրեմն, բայց պարտադիր չեմ կարծում, որ ճիշտ կլինի։ Ես միայն կողմ եմ, երկու տարի չէ, բայց մի տարի հաստատ կգնամ։ Կողմ եմ, ողջունելի կլինի։ Իհարկե, այդ խնդիր չի, եթե քո երկրի համար դու կարաս ինչ-որ բան անես, ինչի չանես, դու էլ ես չես տեղ ապրում։ Ես ինքս առաջինը կգնամ, անպայման, հա, մարտական ենք։ Ես նա ծառայող եմ, աշջան, ես 63-4 տարին եմ ծառայում, նա ծառայող եմ։ Ես ինքս աշխատում եմ լավ տրամադրվեմ ու բոլոր մայրերին խորհուրդ եմ տալիս լավ տրամադրվել, ուղղակի կցանկան, որ երկրին խաղաղություն լինի, մեր բոլոր երեխաները անփորձ ենք ծառայեն, ու տուն վերադառնան։